Սասնածռեր խմբի անդամ Հովհաննես Հարությունյանի առողջական վիճակը ծանր է, փաստաբանների խոսքով շտապ վիրահատություն է անհրաժեշտ։ Արդեն այնքան է այդ հավերին էլ չի դիմանում, որ ատամները այնքան է սեղմել, որ թուլանում են արդեն ատամները։ Չի կարելի, դա ես այո, որպես պաշտպան ես չեմ խուսափում այդ բառից, սա խոշտանգում է։ Հովհաննես Հարությունյանը վիրավորվել էր հուլիսի 26-ին Պարեկապահական ծառայության գնդի տարածքում և տեղափոխվել էր Էրեբունի բժշկական կենտրոն, որտեղ նրան հսկող ոստիկաններն ըստ փաստաբանների շատ վատ են վերաբերվել։ Բուժքույրը վերակենդանացման բաժանմունքից հորդորել է զինված ոստիկանին դուրս գալ, նշել է, որ դուք ստերիլ չեք։ Հովհաննեսն է պատմում ինձ, զինված ոստիկանը դուրս չի եկել, Հովհաննեսը փորձել է ինքը հորդորել, որպեսզի դուրս գա, փոխարենը զինված ոստիկանը Հովհաննեսին ասել է, հեսա կթքեմ վրետ։ Փաստաբանն անմարդկային է որակում նաև այն պայմանները, որոնք կան Հովհաննեսին դատապարտյալների հիվանդանոցում հատկացված խցում, չնայած աղմուկ բարձրացնելուց հետո նրա խուցը փոխել են, բայց որոշ բաներ մնացել են անփոփոխ։ Ուղղակի պատերն ու առաստաղն է փոխվել, ներկվել են և միջատների առկայությունը չի վերացել, հակասային տարահիգենիկ վիճակը նույնն է։ Խավարասերներ էին բխտում, իմ ներկայությամբ իրա վերքերի վրա վազվում էին, նա հյուծված էր, ինքնուրույն չէր կարող նստել, ձեռքը չէր հասնում վերքին և այդպես տեսնում էր, թե ինչպես են միջատները իր վերքի վրա վազվում։ Փաստաբան Արաղ Արագյոզյանի այցելության ժամանակ էլ Հովհաննես Հարությունյանի անկողինը արյունոտ է եղել, իսկ սպիտակեղենը կեղտից սևացած, նա նկատել է, որ Հովհաննեսին անուշադրության են մատնում։ Այսպիսի վերաբերմունքի Հովհաննես Հարությունյանը ըստ նրա քրոջ հատուկ է արժանացել, քանի որ շատ բան է իմացել։ Ինքը ՊՊՑ գնդից լրատվամիջոցների ձեր միջոցով խոսացել է, դրա համար էլ հիմա երևի պատժվում է։ Իհեցնենք, որ Հովհաննես Հարությունյանին մեղադրանքի առաջադրվել շենքեր և շինություններ զավթելու, ապօրինի զենք կրելու և փոխադրելու համար։